Բայց այսօր բոլորը խոսում են խաղաղության մասին, բայց խաղաղությունը վաղուց արդեն պատերազմի բացակայությունը չէ միայն եւ ընդամենը։ Խաղաղությունը դարձել է քաղաքական ազդեցության գործիք, երբեմն ճնշման մեխանիզմ։ Եվ Հայաստանը հայտնվել է մի ժամանակի եւ տարածության մեջ, որտեղ ցանկացած խաղաղ նախաձեռնություն, իսկ մեր պարագայում խաղաղության օրակարգը ոչ միայն մեծ հնարավորություններ է բացում, այլև գին ունի եւ մենք հարկադրված ենք լինում վճարել այդ գինը։ Օրերս Երևանում տեղի ունեցավ միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի կազմակերպած 15-րդ անվտանգության համաժողովը, ֆորումը Հայաստանի եւ խաղաղությունը ռիսկերի եւ հնարավորությունների խաչմերուկում խոսուն վերտարությամբ։ Ինչ է խաղաղությունը մեր պայմաններում, նոր իրողություններում, ովքեր ինչպիսի խաղաղություն է կառուցում Հայաստանը, ինչպիսի խաղաղություն են առաջարկում Հայաստանին, ովքեր են թելադրում խաղի կանոնները։ Սա ռեգիոնալ մակարդակով, իսկ եթե ավելի գլոբալ, ապա վերջին զարգացումները հարց են առաջացնում, թե ինչպես է կառուցվելու խաղաղությունը, արդյոք խաղաղությունը կառուցվելու է ՄԱԿ-ից դուրս, ՄԱԿ-ի կանոնադրությունից, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից դուրս ինչ-որ նոր ձևաչափերով։ Այս մասին ենք խոսելու առաջիկա 30 րոպեների ընթացքում, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, որտեղ համադրվում են փաստերը, կարծիքները, գնահատականները եւ կանխատեսումները։ Զրուցակիցս միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր ղեկավար Ստեփան Սաֆարյանն է, բարև ձեզ, պարոն Սաֆարյան։ Սկսենք միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի այդ ֆորումից։ Այս մեկը 15-րդը ինչով էր տարբերվում նախորդներից օրակարգով, բովանդակությամբ, առաջնահերթություններով եւ շեշտադրումներով։ Շնորհակալ եմ նախ ամանորյա տոներից հետո առաջին անգամ ձեր տաղավարում հյուրընկալվելու համար ես անցած տարվա ընթացքում պասիվ եմ եղել ձեր համագործակցության հարցում, միջավայր ներողություն եմ հայցում եւ շնորհավորում եմ ողջ ազգակազմի եւ նաեւ մեր ձեր հեռուստադիտողների ամանորը եւ բոլոր տոները անցած։ Ինքը տարբերվում է նրանով, որ նախկինում, տեսեք, թվով 15-րդն է, մենք 10 տարեկան ենք, շատ հոբելիալական էր մեր համար այդ միջոցառումը, մեր գործունեության առումով, որովհետև 15 թվականից ենք սկսել գործել եւ նաեւ դրա օրակարգը չէր կարող ազդված չլինել այն հիմնական զարգացումներից, որոնք տեղի ունեցել տարեվերջին, անցած տարվա ընթացքում եւ նաեւ ճակատագրի հեգնանքով բառացիորեն ֆորումից ժամեր առաջ լույս գիշերը Վաշինգտոնում Միացյալ Նահանգների պետքարտուղարը եւ արտգործնախարարը ստորագրեցին շատ հայտնի փաստաթուղթը Տրեմպի հստակեցման, Թրամփի երթուղու հստակեցման հետ կապված, սարումով եւ միջավայրը եւ մթնոլորտներ հետաքրքիր եւ մասնակիցների կազմը, ըստ որում մեծարգո պարոն վարչապետի մեծ պատրաստակամությամբ լինելու եւ գլխավոր բանախոս եւ նաեւ հարթակը կիսելով Միացյալ Նահանգների Եվրոմիության դեսպանների հետ։ Ես շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին, որ այդ հսկայական միջոցառում, որ կազմակերպվել էր բառացիորեն հաշված օրերի ընթացքում, եթե չասեմ 2 օրվա ընթացքում հիմնական կազմակերպական մասը, այդպես հրաշալի անցավ։ Շնորհակալ եմ բոլոր բանախոսներին, անվտանգության խորհրդի քարտուղար, արտաքին տախտության ծառայության պետ, որոնք տրամաբանորեն ուղղակի առաջին իսկ պանելից, պանելային քննարկումից հետո երկրորդ պանելում գնահատվեցին անվտանգության միջավայրը, ամփոփվեց անցած տարին, գնահատվեց նոր տարվա միջավայրը, որով մեկնարկում ենք եւ վերջապես հիբրիդային ռիսկերը։ Շնորհակալ եմ բոլոր այն դեսպանատներին, շուրջ 3 եւ ավելի տասնյակ դեսպանատներին, որոնք մասնակցեցին եւ ընդհանրապես ամբողջ փորձագիտական ու քաղաքասարակության դաշտին եւ բոլոր հյուրերին։ Հիմա ինչու էր ընտրված այդ թեման։ Այդ թեման ընտրված էր ոչ միայն հասկանալի պատճառներով, այլ նաև մեր անվտանգային միջավայրում եւ գլոբալ մակարդակում տեղի ունենում շատ իրարամերժ զարգացումներ։ Տեսեք, նույն Եվրոմիությունը եւ Միացյալ Նահանգները, Գրենլանդիայի եվրոպական անվտանգության, մայրցամաքի անվտանգության, ՆԱՏՕ-ի ապագայի հետ կապված խորը մտահոգիչ զարգացումների փուլ են թևակողել։ Եվ մեր անհանգստությունն էր, որ հայաստանյան հարթակում կարող է այդ գլոբալ կոնֆլիկտը իր արտացոլումները ստանալ, մանավանդ որ ի տարբերություն գլոբալ անորոշությունների մեծացման ճիշտ հակառակը, կարծեք թե մեր տարածաշրջանում որոշակիություններ են մտնում, հա, խաղաղության, տևականությանը եւ ամրապնդվածության նպաստող բազմաթիվ զարգացումներ ունեցանք օգոստոսի 8-ի անցած տարվա Վաշինգտոնյան պայմանավորվածություններ, Հայաստան Եվրոմիություն ռազմավարական գործընկերության օրակարգ, որը ստորագրվեց դեկտեմբերի սկզբին,
եւ նաեւ ապաշրջափակման առաջին նշանները ի վերջո Ռուսաստանից, Ղազախստանից, Ադրբեջանի տարածքով սկսեցին արդեն առաջին բեռները եւ ապրանքները գալ Հայաստան։ Այս ամեն ինչը մեծագույն ռիսկեր էր ստեղծում, որովհետեւ մենք չգիտենք գլոբալ այդ երկու առանցքային դաշնակիցների Միացյալ Նահանգների եւ Եվրոպական ինչպես կանդրադառնա այս մեր խաղաղության վրա, որտեղ այս դրական նշանները կան։ Եվ առաջին լիագումար քննարկումը, որը տեղի ունեցավ վարչապետի ու դեսպանների մասնակցությամբ, հենց այդ նպատակն է հետապնդում։ Մանավանդ որ նախորդ տարի օգոստոսի 8-ից հետո անուններ չեմ կարող տալ բնականաբար, բավականին շատ բարձրաստիճան եվրոպական պաշտոնյաների հետ զրույցներում տեսանելի էր որոշակի անորոշություններ Թրամփի երթուղու ուրեմն դեռևս պահպանվող անորոշությունների հետ կապված, անհստակությունների հետ կապված մեծագույն խնդիրներ կային, որ արդյոք այն օրակարգը, որ բանակցվել եւ ստորագրվել է Հայաստանի հետ Եվրոմիության միջև, որը ենթադրում է վիզաների ազատականացման գործընթաց, որը ենթադրում է սահմանային մաքսային ծառայությունների արձագանացում, արդյոք այդ ամբողջը կշարունակվի եվրոպական ստանդարտներով, թե ուղղակի Միացյալ Նահանգներ եւ Եվրոպա այդ տարաձայնությունները կբերեն նրան, որ բացարձակապես այլ ստանդարտներ կլինեն։ Եվ ինչ գնահատական ունեք։ Եվ ես մեծագույն ուրախություն ունեի, մեծագույն նվաճում եմ համարում այդ քննարկման, այդ ֆորումի, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը չափազանց հաջողված, ես կասեմ, ոչ միայն նրա համար, որ դա իմ միջոցառման հարթակում էր, այլ վերին աստիճանի համակարգված, դետալացված փարատեց բոլոր մտահոգությունները եւ Միացյալ Նահանգների ու Եվրոմիության դեսպանները իդեմս իրենց մայրաքաղաքների շարունակում էին պնդել, որ որևէ հակասություններ չպետք է առաջանան եւ եվրոպական ներգրավվածությունը չափազանց պահանջված է անգամ Տրամփի երթուղու եւ մնացածի առումներով Հայաստանի Հանրապետության վարչապետը զուգահեռ, ինչպես որ պարոն Միրզոյանն էր Վաշինգտոնից մեկնաբանում դա, նաեւ շատ ավելի լայն փակագծեր բացեց եւ ենթակառուցվածքների շինարարության ակնհայտ դարձավ բոլորի համար, որ այնինչ կոչվում է Տրամփի երթուղի, դա միայն եւ միայն երկաթուղի չէ։ Դա միայն եւ միայն Հայաստան-Իրան սահմանագծով անցնող երկաթուղի չէ։ Դա մի հսկայական գոտի է, եթե չասեմ ամբողջ Հայաստանի տարածքը, որտեղով անցնելու են գազատարեր, որտեղով անցնելու են ինտերնետային, այսպես կոչված այդ Silk Road-ը, մալուխներ, որոնք չափազանց էական նշանակություն ունեն։ Ավտոճանապարհ, երկաթգիծ, ավտովայրուղիներ, առաջին անգամ ես պիտի մի փոքր փակագիծ բացեմ, մեկ ամիս առաջ, երբ դեռևս ավելի ճիշտ Վաշինգտոնյան պայմանավորությունից հետո փորձագիտական հանրության հետ եւ որ հանդիպեցինք պարոն վարչապետի հետ, ինքս բացեցի նույն օրինակ Իջևան Ղազախ գծի Գյումրի Ղազախ այսպես ավելի ուղիղ գծի հարցը, ժամանակ անորոշությունները այնքան շատ էին, որ պարոն վարչապետը ասաց պարոն Սաֆարյան, եկեք այդ հատվածը հանգիստ թողենք, որտեղ այդտեղ շատ բավականին պատասխան պահանջող հարցեր կան։ Եվ տեսեք, նույն ֆորումի ընթացքում արդեն վարչապետը այնպիսի հստակություններ էր ստացել արդեն այս ամբողջ գործընթացում իդեմս վարվող քաղաքականության, որ բացահայտ խոսեց արդեն այդ ամբողջ հնարավորությունների մասին։ Հայաստան-Թուրքիա սահմանագծի վրա արկա կամուրջների անբավարարվածության մասին, Հայաստան-Իրան սահմանի վրա կամուրջների, այսինքն ահռելի վերափոխում է ենթադրում Հայաստանի Հանրապետությունը, որտեղ Եվրոմիությունը հսկայական եւ ոչ միայն Եվրոմիությունը, խոսքը նաեւ այլ շահագրգիռ դերակատարների մասին է։ Արևելքում, Կենտրոնական Ասիայում կլինի դա, թե Հյուսիսում նույնիսկ Ռուսաստան կամ նրանք, ովքեր որ իսկապես համաձայն են այդ սահմանված խաղի կանոններում, ուղղակի տորթը այնքան մեծ է, որ բոլորը կարող են շահել եւ վարչապետը հենց դա էր մատուցում այդ հարթակից, որ այստեղ բացառիկ մի այնպիսի հնարավորություն ստեղծել, որ բոլորը կարող են դուրս գալ հաղթած, խաղը կարող է տեղի ունենալ ոչ թե զրոյական գումարով խաղ, որտեղ մի կողմը շահում է կամ ոչ մի կողմ չի շահում, այլ բոլորը ուղղակի տեղ ունեն։ Եվ այս առումով շատ կարևոր էր այդ քննարկումը, որի ուղղությամբ հանրահավաքության շատ մեծ ջանքեր են գործադրել, շնորհակալություն վարչապետի աշխատակազմին, մեր հետ համբերատարորեն այդ ամբողջ իրականություն
դարձնելու համար, որովհետև մեր ամբողջ նպատակը դա էր, որպեսզի անկախ նրանից ինչպեսի վայրիվերումներ կունենան Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները, այնուամենայնիվ նրանք երկուսն էլ եւ Վաշինգտոնը եւ Բրյուսելը հասկանան, որ հայաստանյան հարթակը դա ընդհանուր շահերի բավարարման եւ ընդհանուր շահերով առաջնորդվելու կարևոր վայր է, որը կորցնել չի կարելի եւ նույնիսկ այդ իրենց տարածություններին Գրենլանդիայի կամ մնացածի հետ կապված բոլոր դեպքերում այս հարթակում համագործակցությունը պատրաստ է եւ Հայաստանն էլ չափազանց մեծ պատրաստակամություն հայտնեց։ Եվ վերջինը վարչապետը նաեւ փառատեց այն բոլոր մտահոգությունները, որոնք կապված էին նույն մաքսային ծառայությունների ստանդարտների, սահմանային ծառայությունների, որոնք ինչ որ չափով եւ վերաբերվում են ինքնիշխանության խնդիրներին, որովհետեւ բազմից ասվել է, որ այն համաձայնագրերը, որոնք ստորագրվել են Վաշինգտոնում կամ դրա շարունակությունն են կամ դրա հավելվածն են, իդեմս Հայաստան, Միացյալ Նահանգներ 3 համագործակցության հուշագրերի, իդեմս նույն օրը ֆորումի լույս գիշերը ստորագրված շրջանակի այդ բոլորը ամենևին որևէ կերպ չեն խաթարում Հայաստանի ինքնիշխանություն, իրավազորություն եւ առավել եւս չեն փոխում Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ հռչակված նպատակները եւ եվրոպական ուղղությամբ, եւ մերձավոր արևելյան ուղղությամբ, եւ կենտրոնական Ասիայի ուղղությամբ, եւ ռուսական ուղղությամբ, որովհետեւ այն պատկերը, որ տեսանելի է դառնում Հայաստանի համար, դա միանգամայն այլ Հայաստանի մասին է։ Հասկանալի է Հայաստանի որդեգրած այդ սկզբունքները եւ տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն, այդ Ռուբիո-Միրզոյան փաստաթղթում այնքան էր նշված, որ էլ տեղ չկար էլի, որ որևէ հարվարարություն տեղ չէր թողնվել եւ դա խնդիր էր բոլորի համար, Իրանի համար խնդիր էր։ Դեռ դրանից առաջ 2 օր առաջ բառացիորեն իմ այլ գործընկերների հետ հանդիպել էինք փոխնախարարի հետ եւ հարց ենք տալիս, ասում ենք Թրամփի երթուղու մասին Իրան դիրքորոշում, ասում մենք ինչի մասին կարծիք ասենք, եթե ոչինչ հայտնի չի եւ որ մանրամասներ հայտնի չեն։ Այդտեղ վելայաթի հայտարարությունը որոշակի ամուկ բարձրացեց, բայց դա պետական դիրքորոշում չէ։ Այս ամեն ինչով հանդերձ թրիփ հաղորդումների ապաշրջափակում այդ ամեն ինչ որ դուք թվարկեցիք, նկարագրեցիք, փոխում է Հայաստանի անվտանգային մոդելը։ Բացարձակ փոխում է, որովհետեւ նախ դուք շատ լավ նախաբանում խոսք ասեցիք խաղաղության պարտադրանքի խաղաղության բանի մասին այս չափազանց վտանգավոր ձևով փոխվող աշխարհում, որտեղ շատ մեծ գեոտեկտոնական տեղաշարժեր են արձանագրվում եւ շատ մեծ անորոշության վակումներ են առաջանում պատերազմի ռիսկերով, խաղաղության այն տեսակը, որին մենք ծանոթ ենք անցյալում, այդ տեսակը չի լինելու այդ խաղաղությունը։ Այս խաղաղությունը միայն պատերազմի բացակայությունը չէ։ Սա բացարձակապես այլ կոմպոնենտներով հավաքված անվտանգային միջավայր է լինելու։ Դրա համար ես բացարձակապես ըմբռնումով եմ մոտենում Հայաստանում փորձագիտական, հասարակական, անգամ քաղաքական շրջանակներում արկային անորոշությունների, որովհետև բոլորը փորձում են այս արկա խաղաղությունը կամ հաստատվող խաղաղությունը համեմատել անցյալում իրենց հայտնի խաղաղության մոդելներին, համեմատելի չեն, դրանք բացարձակապես տարբեր բաներ են։ Երկրորդը, մենք դեռևս ամբողջ ծավալով չենք գիտակցում այն քաղաքական նշանակությունը, որը ունենալու են այս ուրեմն փաստաթղթերը։ Ինչ նկատի ունեմ, դրանք ոչ միայն բացարձակապես փոփոխված եւ անճանաչելիորեն փոփոխված Հայաստանի մասին են, այլ դրանք շատ մեծ խոշորագույն խնդիր են։ Միացյալ Նահանգների դեսպանը ֆորումում բառացիորեն հայտարարեց, որ խաչմերուկ ենք մենք։ Հյուսիս-հարավ, Սևծով ուրեմն եւ Միացյալ Նահանգները դա է այդ խաղադրույքն է կատարել մեր վրա, որ մենք այդ խաչմերուկում որպես վստահելի գործընկեր, ռազմավարական գործընկեր, մենք այդ ֆունկցիան կատարենք։ Շատերը քաղաքական կոնյունկտուրայից խոսքս վերաբերում անդիմադիր քննադատություններին, հա, եկեք սրա հետ միասին նաև դրանց անդրադառնանք, որովհետև կարևոր է այդ խաղաղության եւ այդ մոդելի հետ, տեսեք, սկսած շահաբաժիններից, այն շահաբաժինները, որ ունեն հայ-ամերիկյան ընկերության մեջ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները։ Պատմության մեջ, մեր 30-ամյա պատմության մեջ, առաջին անգամ մի խոշոր խաղացող եկել է ոչ թե ասելա տվեք ինձ ակտիվը, որը պատկանի ինձ սեփականության իրավունքով, որպեսզի ես կարողանամ դրանում միլիարդավոր դոլարների ներդրում անենք։ Հիշեք Ռուսաստանի կողմից կամ նոյեմբեր 9
Մենակ այդ չէ։ Բոլոր այն ռազմավարական ակտիվները, որոնք տվել են Ռուսաստանին, Գազպրոմը կլինի, դա երկաթուղին կլինի կամ որևէ բան, մինչև իրենք սեփականության իրավունք չեն հաստատել այդ ակտիվի նկատմամբ, իրենք այնտեղ որևէ գործ չեն արել։ Առաջին անգամ 30 տարվա մեջ գալիս է մի պետություն, որը ասում է, ես բավարարվում եմ, որ կառուցապատման բացառիկ իրավունք եմ ստանում, եւ մեծագույն ներդրումներ ա բերում, բայց ավելի մեծ բան է տեղի ունեցել։ Ինքը ասում է, նաև ին ֆակտորով պայմանավորված Հայաստանը դառնում է խաչմերուկ, մի բան, որին դեմ էին ի սկզբանե եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, եւ մնացածը, որովհետեւ ես ես պարզ եմ ասում, երբ մենք նաև վարչապետներ մասնակցում, իմ այլ գործընկերոջ հետ Արմեն Գրիգորյանի հետ միասին քաղաքասարակությունից մասնակցում էին Գլոբսեկին, Ադրբեջանի դիրքորոշումը դեռևս հունիս ամսվա դրությամբ միջև Վաշինգտոնյան համաձայնություն այն էր, որ խաղաղության խաչմերուկը դա աշխարհին ոչ պիտանի պրոյեկտ է։ Եվ իսկական միջանցքը, որը պիտի հաստատվի, դա պիտի անցնի Թուրքիա, Վրաստան, Հայաստան գծով։ Ներողություն, Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան, հետո Կասպից ծով, հետո Կենտրոնական Ասիա, այսինքն Հայաստանը դուրս էր մնում այդ ամեն ինչից։ Եվ Նախիջևանին կապող ճանապարհը, թող ինձ ներվի, կոպիտ բառը դառնում էր միջգյուղական ճանապարհ։ Ուղղակի Նախիջևանը եւ հիմա աշխարհի թիվ 1 պետությունը եկել է ոչ միայն ասում է, չէ, ի տարբերություն նախկինի, ես ոչ թե պահանջում եմ, որ այդ ամբողջ ինֆրաստրուկտուրան ինձ պատկանի։ Ես գոհ եմ, որ ենթադրենք 50 տարով տրվում է կառուցապատման իրավունք, ես զարգացնում եմ այդ ստրուկտուրաները, որը հետագայում մնալու է Հայաստանին, եւ ավելին փոխում է Միջանցքի երթուղին, ասում է, չէ, հիմա այդ Միջանցքի օղակը, պակասող օղակը դա Հայաստանի տարածքն է, Հայաստանում Միջանցքի մասին է խոսքը, Կենտրոնական Ասիա, Միացյալ Նահանգները արմատապես փոխել է Միջին Միջանցքը, Հյուսիս-հարավը, այնպես, որ դրանցից երկուսն էլ անցնի Հայաստանով։ Նախկինում Ռուսաստան-Հնդկաստան Հյուսիս-հարավ միջանցքը անցնում էր Ռուսաստանից Ադրբեջանով, Իրանով դեպի Հնդկաստան։ Հիմա Հյուսիս-հարավի երթուղին դառնում է Ռուսաստան, Հայաստան, Կովկասում եւ Իրան ու դեպի Հնդկաստան։ Լավ է, աննախադեպ է։ Երկրորդը Միջին Միջանցքը ըստ նախկին անցած տարիների 5 տարիների բոլոր գծագրերի այդ միջանցքը անցնում էր Թուրքիայից Ղարս բանից Թուրքիայի տարածքից Բաքու-Թբիլիսի Ղարս երկաթուղիներ օգտագործվում անցնում էր դեպի Վրաստան, հետո անցնում էր Ադրբեջան, հետո շարունակվում էր կամ դեպի Մախաչկալա, դեպի Հյուսիս Ռուսաստան կամ ծովայինով, մուլտիմոդալով անցնում էր, հիմա այդ միջանցքը անցնում է Հայաստանով։ Ասենք սա բացառիկ բան է, որ տեղի է ունեցել Հայաստանի 30-ամյա պատմության մեջ։ Ավելին, ասացեք ինձ խնդրեմ, կա որևէ այլ երկիր, որը Հայաստանի համար այսքան նարել է, ըստ որում ասել է, որ այդ ամբողջ ինչ որ կառուցվում է 50 տարի հետո մնալու է քո սեփականություն, եթե չուզենանք շարունակենք։ 50 տարի հետո քո շահաբաժինը ավելանալու է եւ ավելին մի ուրիշ լավ բան է տեղի ունեցել, որի մասին քիչ է խոսվում։ Մի բան դատենք, վերադառնանք վարքյաններց։ Հիշեցնեմ, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ Միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր ղեկավար Ստեփան Սաֆարյանի հետ։ Մենք հասանք այնտեղ, որ մի հատ եւս լավ բան է տեղի ունեցել, մեկ լավ բան է տեղի ունեցել։ Ես խոսեցի Ադրբեջան դիրքորոշման մասին, ըստ որում դիրքորոշումը ես անձամբ լսել եմ այնտեղ մեր հայկական հատվածի հետ կապված, միջին խաղաղության խաչմերուկի հետ կապված, որովհետեւ այս ամբողջը հնարավոր դարձավ, որ խաղաղության խաչմերուկը կպցվեց տրիպին։ Ադրբեջանը չէր ցանկանում, որ դա տեղի ունենար։ Ադրբեջանը ցանկանում էր, որպեսզի, սա ասում եմ բառացիորեն, այնինչ ես եւ աշխարհը լսել ենք Իլհամ Ալիևի կողմից Չեխիա, Պրագա գործուղված եւ այդ խնդրով Իլհամ Ալիևի անունից պատասխաններ տված Հիկմետ Աջիևից։ Իրենք ուզում էին, որպեսզի խաղաղության խաչմերուկը չկպնի տրիպին, էլեմենտին, եւ տրիպը մնա ընդամենը միայն արևելք-արևմուտք հաղորդակցության մի օղակ, որ ինչպես նշեցի, կապում է Թուրքիան Ադրբեջանի հետ, կապում է Նախիջևանը բանի հետ։ Հիմա շատերն են քննարկում, որ այ անհավասար է, անարդար է, որ 70 քանի տոկոսը պատկանում է Միացյալ Նահանգներին, 27% պատկանում է Հայաստանին, կներեք, նորից եմ կրկնում, առաջին անգամ է, որ օտար երկիր չի գալի եւ տիրանում Հայաստանի ինֆրաստրուկտուրաներին
այն պայմանով, որ միայն այդ դեպքով այդ ձևով ինքը ներդրումներ կանի։ Զանգեզուրի պղնձամոլիբդենայից քանի տոկոս է Հայաստանը։ Դա եմ ասում։ Գազպրոմը վերցվեց, Զանգեզուրը վերցվեց, Բաշխից ցանցերը վերցվեց։ Իհարկե ցակումով հայազգի մարդ է, Ռուսաստանի քաղաքացի, բայց բոլոր դեպքերում սեփականատերն ասում է, մինչև իմ սեփականություն չլինի, այստեղ միլիոնների ներդրում չեմ անի։ Առաջին անգամ եկել են միլիոնների ներդրում են անում, ուղղակի բավարարվելու համար այն խնդրով, որը աշխարհական առումով լուծվում է Հայաստանի տարածքում եւ բավարարվելով այն եկամուտներով, որը ստանալու է հայ-ամերիկյան ընկերության մեջ բաժնեմաս ունեցող ամերիկյան կողմը։ Հիմա, բայց սրանից ավելի կարևոր բան կա եւ վերադառնալով այդ Պրագայի քննարկումը դրա նախորդին Հայաստանի Հանրապետության վարչապետն է ներկայացրել խաղաղության խաչմերուկը։ Ադրբեջանը ուզում էր այս երկուսը իրարից առանձնացնի, որպեսզի խաչմերուկը տեղափոխվի Ադրբեջանի տարածք, որովհետեւ նշեցի մինչև դա եղած բոլոր պրոյեկտներով հյուսիս-հարավը անցնում էր Ադրբեջանով, արևմուտք-արևելքը անցնում էր Ադրբեջանով։ Հիմա Միացյալ Նահանգները ասին ոչ, խաչմերուկը դա ինչպես Միացյալ Նահանգների դեսպան Քվինը ներկայացրեց, խաչմերուկը Հայաստանն է, հանգույցը Հայաստանն է։ Իհարկե մեր հանգույցը չենք կարևորի այնքան, ինչքան Թուրքիայի հանգույցը, որտեղ նա ավելի մեծ հնարավորություններ անձեռնում, բայց Կովկասում համենայն դեպս առանցքը այդ ամբողջ հանգույցը հավաքվող կետը մենք ենք։ Բայց հիմա Հայաստանը նախկին, եթե Ադրբեջանին հաջողվեր առանձնացնել խաղաղության խաչմերուկը Տրիպից, Թրամփի երթուղուց, այդ դեպքում մենք խնդիր էինք ունենալու, ով է կառուցելու այդ երկաթուղին։ Միլիոնավոր դոլարներ է պահանջվում, որպեսզի այդ 42 կիլոմետրը հարավում կառուցվի։ Այսինքն հայաստացվելու էր, որ Հայաստանը գնում իր փողերի կամ իր ստացած ներգրաված միջոցների հաշվին կառուցում է մի երկաթուղի, որը ավելի շատ պետք է Ադրբեջանին, Նախիջևանի եւ Թուրքիայի հետ կապելու համար, քան մեզ։ Այս դեպքում մենք լուծել ենք եւ ներդրումների խնդիրը, ամերիկյան կողմն ասել է ես ինքս եմ բերում ներդրումները։ Այս դեպքում եւ լուծել ենք հանգույց դառնալու դերը եւ Վաշինգտոնի օգոստոսի 8-ի համաձայնագիրը դա է, որովհետեւ ես չեմ ուզում շատ խոսակցությունների փակագծեր բացեմ, որոնք ունեցել ենք նաեւ եվրոպական որոշ երկրների ղեկավարների հետ, բոլորը զարմացած էին, ասում էին Իլհամ Ալիևը մեր հետ զրույցում ասում է ես հայերին չեմ վստահում, ասում ենք լավ, հայերին չես վստահում, բա եվրոպացիներին էլ չես վստահում, չէ, չեմ վստահում, բա ում ես վստահում, ռուսներին եմ վստահում, իրենք դրանից շատ շոկի մեջ էին, բայց հիմա Միացյալ Նահանգների դերը նա է, որ ասում է Ալիև, հայերին չես վստահում, եվրոպացիներին չես վստահում, ինձ էլ չես վստահում, Ալիևը արդեն այստեղ էլ չկարողացավ ասի, որ քեզ էլ չեմ վստահում, հակառակը, տեսակ սպիտակ տանը ինչպես էր իրեն պահում, որովհետև պարզ դարձավ, որ Ադրբեջանի նկատմամբ Միացյալ Նահանգները օգտագործել է ճնշման շատ լուրջ գործիք։ Տրամպը բառացիորեն Նեթանյահուի հետ հանդիպանը ասել եմ, որ 200% տարիֆի տակ կմտցնեմ, եթե չհամաձայնես այս պլանին։ Ահա թե ինչու մեզ բոլորիս հաճելիորեն զարմացնող ձևով այն համաձայնագրերը, որոնք կնքվել են, ամենևին չեն արտացոլում հետպատերազմյան մեր բավականին խախուտ դիրքերը, շատ ավելի լավ արդյունք հաստատվել, քան իրական բանակցային միջավայրում կարտացոլվել։ Կարելի է սպասել, քան կարելի է սպասել։ Ես զարմացած եմ եւ այս առումով շնորհավորում եմ Հայաստանի կառավարությանը եւ մեզ բոլորիս, որ մի շարք այդ ողբերգական էջերից հետո գոնե կարողացանք ինչ որ կերպ դուք հիշատակեցիք նոյեմբերի 9-ը փոխել նոյեմբերի 9-ի ընթացքը, նոյեմբերի 9-ը տրանսֆորմացնել օգոստոսի 8-ով, որտեղ այլևս Հայաստանի ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության հետ կապված այլևս այսպես ասած ֆորմալ պահանջներ ներկայացնելու հնարավորություններից զրկված է եւ Ադրբեջանը եւ մնացածը։ Շատ լավ։ Մենք մինչեւ հիմա, մինչեւ այս բանը խոսում էինք Հարավային Կովկասի կտրվածքով, խաղաղություն, թրիփ, հաղորդումների ապաշրջափակում, տնտեսական զարգացում, հնարավորություններ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ խաղաղության հարցը մի փոքր չէ, մեծացնենք, հա, ավելի մեծ կտրվածքով, աշխարհում ինչ է կատարում խաղաղության կառուցման մասով։ Մենք մինչև հիմա գիտենք, չէ, հին աշխարհակարգը, ՄԱԿ-ի կանոնադրություն, անվտանգության խորհուրդ եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ է կատարվում, ինչի մասին են շրջանառվող տեղեկությունները Թրամփի առաջարկած, այսպես ասած, խաղաղության խորհրդի մասին։ Տեսեք, շատ իսկ արդեն ուրվագծվում է, որ Միացյալ Նահանգները երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված գլոբալ կառավարման կամ գլոբալ անվտանգության մարմինները տրանսֆորմացնում է։ Խոսքը եւ ՆԱՏՕ-ի մասին է, որտեղ ուղղակի ինքը
պահանջում է, որ Եվրոպան ինքը ինքնուրույնաբար ստանձնի իր անվտանգությունը եւ ինքը չհամարվի եվրոպական անվտանգության եւ վճարող եւ իրականացնող, եւ նաեւ ՄԱԿ-ը, որովհետեւ պիտի խոստովանենք, որ վերջին տասնամյակներում աստիճանաբար ամեն մի կոնֆլիկտից կոնֆլիկտ ՄԱԿ-ը ավելի է թուլացել որևէ ձևով եւ ապացուցել է իր ոչ կենսունակությունը կոնֆլիկտների կանխարգելման, պատերազմների կանխարգելման հարցում։ Հիմա այս խաղաղության խորհուրդը ՄԱԿ-ին այլընտրանք է ձևավորվում։ Ես չեմ կարող ասել։ Ես կարծում եմ, որ դա դեռևս չեմ տեսնում այն հայտարարությունը կամ այն ուղերձը, որ Տրամպը ուզում է հրաժարվել ՄԱԿ-ով գլոբալ կառավարման մեխանիզմներից կամ այնինչ կոչվում է կանոնների վրա հենվող աշխարհակարգ։ Այսինքն մեղադրել կամ քննադատել Միացյալ Նահանգներին, որ ինքը փլուզում է ամբողջ աշխարհակարգը, ես այդ հիմքերը չունեմ։ Բայց տեսանելի է, որ Միացյալ Նահանգները բացարձակապես այլ դերակատարում է ստանձնում եւ պահանջում է ճանաչել այդ դերակատարումը։ Դա շատ ավելի բարձր դերակատարումն է։ Եվրոպական մի շարք քաղաքական գործիչներ խոսում են Pax Americana-ի, դա ուղղակի գլոբալ անվտանգության մի համակարգ է, որը հենվում է Միացյալ Նահանգների գերակայության, դոմինանտության եւ նաեւ նրա կողմից երաշխավորվածության վրա։ Իմ պատկերացմամբ Տրամպը փորձում է Pax Americana-ն տրանսֆորմացնել այլ բանի, որտեղ ինքը ուղղակի պահանջում է թիվ 1 ավելի վերև, քան հավասար, հա, տեսեք նույն ուկրաինական պատերազմով ինքը ոչ թե դավաճանում է Ուկրաինային, այլ ասում է ես կոնֆլիկտի կողմ չեմ, ինչպես Բայդենի ժամանակը, ես ուղղակի կոնֆլիկտից վերև, ինքը Միացյալ Նահանգներին հանում է ուկրաինական պատերազմից, իհարկե դա նաև կարող է շատ վտանգավոր լուծումների բերել նույն Ուկրաինայի համար, բայց Միացյալ Նահանգների տեսանկյունից ինքը ոչ թե ամբողջությամբ Ուկրաինան նվիրում է Ռուսաստանին, չէ, այդպեսի ուղղակի ինքը ասում է ես այլևս ոչ թե Ռուսաստանի դեմ հօգուտ Ուկրաինայի կողմ եմ Եվրոմիության հետ, այլ ես վերևում եմ, ես միջնորդ եմ, ես գլոբալ դերակատարն եմ։ Դուք եք կոնֆլիկտի կողմերը, ես կոնֆլիկտի կողմ չեմ։ Հիմա այս տրամաբանությունը ածանցվելու է, որ տեսանելի է ուկրաինական խնդրով, կարծում եմ ածանցվելու է նաև ՄԱԿ-ի դեպքում, որովհետև անցած տարիներին տեսեք նույն մեր խնդիրներով, հա, մենք բազմաթիվ 2-3 առիթ ունեցանք Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղի խնդրով եւ իր վրա սահմանային այդ ագրեսիաների Ադրբեջանից 2-3 անգամ դիմել ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, հարց ենք տարել քննարկման։ Բոլոր անգամներ, չասեմ, որ 2 անվտանգության խորհրդի նիսել տեղի ունեցել 44-օրյա պատերազմի ընթացքում։ Եվ տեսեք աշխարհի վտանգավորությունը 2 անգամ 44-օրյա պատերազմի օրոք եւ եւս 2 անգամ արդեն պատերազմից հետո մեր վրա հարձակման, Լաչինի միջանցքի փակման հետ կապված, կարծում եմ նույնիսկ 3 անգամ։ 3 անգամ էլ դրանից հետո ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը բանաձև չի ընդունել, հայտարարություն չի կարողացել ընդունել, որովհետև նույն վերջինը, որը ցավոք սրտի ճակատագրական նշանակություն ունեցավ եւ բացեց Ադրբեջանի ձեռքերը, եւ որ օգոստոսի կեսերին տեղի ունեցավ վերջին նիստը արդեն Լեռնային Ղարաբաղում ձևավորված հումանիտար աղետի կապակցությամբ, երբ ներկայացվել էին որոշում կամ դրանից առաջ Ռուսաստանը այնպիսի մի առաջարկությունների փաթեթ էր ներկայացրել, որ բոլոր կողմերը հրաժարվեցին այդ առաջարկը ընդունելուց եւ արդյունքում ստացվեց, որ ՄԱԿ-ի այն մարմինը, որը պատասխանատու է գլոբալ անվտանգության համար, չի կարողանում որոշում ընդունել, որպեսզի կանխի Ադրբեջանի հարձակումը։ Եվ Ադրբեջանը ողջևորված, որ աշխարհը այդ վիճակում է, գնաց հարձակման։ Նույնիսկ կհիշեք սեպտեմբերի 6-ին էր կարծես թե դրանից առաջ պետքարտուղար Էնթոնի Բլինկենի պահանջով Ստամբուլում հանդիպում էր տեղի ունեցել, որին մասնակցել էին եւ Ռուսաստանի բանագնաց Խովայևը, եւ Բոնոն Միացյալ Նահանգների բանագնացը, եւ Եվրոմիության հատուկ ներկայացուցիչ Կլարը, եւ այսպես Մինսկի խումբը խոշոր առումով։ Նույնիսկ այս ամեն ինչ չկանխեց Ադրբեջանի վրա հարձակումը, որովհետև Ադրբեջանը տեսել էր, թե որքան քաոսային ու անարխիկ է դարել աշխարհը եւ իրեն պատժելու որոշում չի ընդունվել, որովհետև երկրները միմյանց բլոկ են դնում։ Հիմա այս ֆոնի վրա մեր ողբերգությունները անգամ մեզ ցույց են տվել, թե ինչքան վտանգավոր է ՄԱԿ-ի եւ միջազգային իրավունքի այս թույլատրված դիրքը, եւ հիմա ես չգիտեմ իհարկե ինչ տրանսֆորմացիաներով ձեր ասած խաղաղության այդ խորհուրդը ինչ զարգացումներ կունենա, բայց իմ համար տեսանելի է, որ Միացյալ Նահանգները ուզում է, որ ինքը Pax Americana-ն տրանսֆորմացնի այլ մոդելի, որտեղ ինքը
այդ բլոկները դնողները չունի, Ռուսաստան, Չինաստան եւ մյուսներ, եւ երկրորդը, բայց նաեւ այդ աշխարհն էլ պիտի լինի որոշակի կանոններ պահող աշխարհ։ Դրա համար այն 66 համաձայնագրերը, որոնցից դուրս է եկել Միացյալ Նահանգները, եւ որ ուշադրությամբ նայում ես, այս բոլորի վկայությունը, օրինակ դուրս է գալի եվրոպական մայրցամաքում իր եւ եվրոպական մայրցամաքի հետ ներգրավվածության իր այն կանոններից, որոնք խանգարում են այդ դերը ստանձնելուն։ Շատ լավ, պարոն Սաֆարյան, ես ճիշտ ասած նախատեսում էի խոսել նաև Իրանի շուրջ զարգացումների, նաև Հայաստանում ընտրություններ, համեցեք։ Ես կարծում եմ Իրանում տեղի ունեցողը ներքին համակարգի համար վերջին ճակատամարտ է։ Առաջին իսկ օրից իհարկե իմ համար տեսանելի է եղել, որ նույն արտաքին դերակատարները Միացյալ Նահանգների շահագրգռությունն է, որ անկախ նրանից ինչ զարգացումներ կլինեն, իհարկե կոչ արեցին կանխելու համար կախաղան գնդակահարություն, բայց Միացյալ Նահանգների համար սա նաև ինչպես դիվանագիտությունը վարվում է նման կերպերում, բանակցություններ, որոշակի պայմաններով բանակցություններ պարտադրելու հնարավորություն էր, բայց քանի որ ինքս անցած տարվա մայիսին եղել եմ, ես տեսնում եմ Իրանի հասարակության տրանսֆորմացիան։ Իհարկե շատերը եւ Իրանի իշխանությունները փորձում են կապել ավելի շատ արտաքին դերակատարների, այսպես ասած, իմպուլսների եւ կազմակերպման հետ, բայց այդ համակարգը կարծեք թե արդեն իրեն սպառել է եւ Իրանի կրոնական ղեկավարության համար հին տեսքով Իրանը, հին համակարգով Իրանը պահելը խնդիր է լինելու։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Free-News-ի եթերում, ես զրուցում էի միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր ղեկավար Ստեփան Սաֆարյանի հետ։ Լավ մնացեք, կհանդիպենք։